Nike F Baronike, Երեկոյի հաղորդավարներ, Գարիկ Պապոյան և Ռոբերտ Մարտիրոսյան. Այս ռոբերտ. Ողջույն բոլորին, կասկածելի երեկոնը եթերում միակ հաղորդումը, որտեղ ստելիս ոչ ոք չի կարմրում, իսկ ես ներկայացնեմ մեր կասկածելի հյուրերին։ Եվ այսպես, դերասան, երգիչ, ուղղակի տաղանդավոր մարդ Հայկ Պետրոսյան։ Հումորիստ, սցենարիստ Բոնի։ Ռոբուլ։ Այ, չգիտեմ։ Իսկ ներկայացնեմ մի հյուրերին, հաղորդավար, դերասան Մհեր Խաչատրյան։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ և պարզապես մեր ավակ ընկեր Հարություն Մովսիսյան։ Ես ընթերցեմ առաջի փուլի կանոնները եւ անցնենք առաջ, եւ այսպես փուլ առաջին։ Մասնակիցներն իրենց առջև դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որը իրոք նրանց հետ պատահել է, կամ պատմություն, որը նրանց հետ կապ չունի եւ նրանք տեսնում են այն առաջին անգամ։ Անկախ կարդացած պատմությունից նրանք պետք է այն ներկայացնեն իբրև իրականություն, իսկ մրցակից թիմը հարցերի միջոցով փորձում է պարզել, արդյոք այդ պատմությունը իրական է թե ոչ։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար թիմը վաստակում է մեկ միավոր սխալ պատասխանի համար ոչ ոք ոչինչ չի վաստակում։ Եվ սկսում եք դուք, սկսում եմ հերը։ Այո, մեր թակուն վերցրու։ Այո, այո, սկսենք։ Ուշադիր եղեք, տղեք, ուշադիր։ Ինչ ասեց։ Ես կարող ես կարդալ, կարող ես կարդալ։ Ես հիշում եմ, որովհետև գիտեմ ինչ արա։ Արժ չկա բոմբա էս մեզ բանը։ Ես ամեն անգամ հարսանիքի գնալուց հարսանիքի սրայից ինչ որ մի բան հետը ստանում եմ, գողանում եմ, հա։ Չէ ուզում այդ բառը ասել։ Իսկ հետո կանչում են քեզ հարսանիք։ Չեն, հիմնականում չկանչված արա։ Իսկ մեզ դեպքից հետո էլ չեն կանչի։ Ներողություն, ամեն անգամ նույն բանն է ստանում, թե տարբեր բաներ ամեն անգամ։ Մոխրամանների դեպքում նույնն է, այսինքն մոխրամանների կոլեկցիա ունեմ արդեն, բայց եթե ինչ-որ ուրիշ ավելի հետաքրքիր բան արինում, ուրիշ բան։ Խորոված օրինակ։ Խորոված, ոսկորներ, խորովածի։ Հեչ եղել է, որ դրա մասին իմանան։ Հա։ Պատմիր խնդրեմ։ Մի ժամ առաջ։ Պատմիր խնդրեմ, ում հարսանեկից ինչ ես տարել եւ ինչպես են իմացել։ Եվ արդյոք ինչ որ տարել էր ծրարի մեջ էր թե չէ։ Ընկերներիցս մեկի հարսանիկներ։ Ահա։ Ու վերջում են, որ արդեն փակվում են, պետքա գնան, բայց դու ուզում ես շարունակել ոնց որ երեկոն։ Կոնյակ էր մնացել, որովհետեւ այդ կոնյակը ոչ այդ մի սեղանը չէր խմում այդ կոնյակը։ Ահա։ Ահագին շատ էր մեջը, տարիքն էլ էր բավականին մեծ կոնյակի, չդիմացա։ Այդ կոնյակով գնացինք դուրս արդեն ու արդեն բացօթյա վիճակում, բայց իմացան։ Իմացան, որ մատուցողները տեսել էին։ Տեսել են, ոչ այսպես կոնյակը։ Հա, բայց դե ինչ կարան ասել։ Հա, բայց ինչ կարան։ Կոնյակների համար վճարած է, չէ՞։ Վճարած բան։ Հա, բայց դե մեկը սիրուն չէ, չէ՞, որ այդ տանում ես այդ կոնյակը դուրս։ Նայած ոնց է տանում, կար շատ սիրուն տանես այդ կոնյակը։ Խորովածը պարած է։ Հարսը բարի ժամանակ, որ սենց հարսը պարում անդը, մեկը դու այդպես հետևից մուղամուղ կոնյակը հողի հետևից։ Դու ին դիրքերը, հա։ Բայց ինչ որ մտած յուրահատուկ բան կա, որ ցրել ես։ Յուրահատուկ ոդիտական գնով յուրահատուկ հենց հարսնակրոտ մի բան էլի նկարել։ Հարսնակրոտ չէ հենց, չէ՞։ Չէ, յուրահատուկ բան չի եղել առանձնապես, հիմնականում մոխրաման, խմիչք, մելկի գողես։ Մելկի, հա։ Վարիշկա։ Պրոցեսը ոնց է, դու սպասում ես որ թեքվեն օրինակ ինչ-որ մի կողմ, թե ապաշքյարա կոպիտ ասած, մի հատ մոխրամանը կփոխանցեմ։ Հիմնականում ամենա Ուտո ընթացքում ով ծխումա սենց էս անում, որ վերջը հայ չնեղվեն է որ չկա։ Էդին էս։ Էդին ոչն է, էլի ես։ Կամ դիմակ վարքեն ցակած։ Չէ, հիմնականում ամենահարմար բանը, գիտեք, ուտելու համար ու ցրելու համար դա պարելու բանն է, որ բոլորը պարում են, չգիտեն, պարում։ Չգիտեն, բայց որովհետև պարում են։ Հիմա ուրشادիր կլինենք պարելուց մեր սեղանին։ Քսաղին հավեսի է գցում օրենը։ Բայց ժողովա, մեկ արեք։ Դա ես գողություն չեմ համարում, դա ինչ որ դու ճիշտ ես որ ես համարում, որտեղ ես կասնում եք գործը, բայց աշխարհում այդ ընդունված է համարել որպես հավատա, որպես գողություն։ Իսկ օրինապահ մարմինների մնայում են։ Սովորություն, հոբի, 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 հա, հոբի, դա քիչ յուրօրինակ հոբի է։ Չանի չի ստացվի, պետք է մի բան անել։ Իսկ եղելա որ պարելով նվեր տանես, տաս հետո ուրիշ նվեր գողանաս։ Հա, քիչ կուրտ կեն գողացած, հա։
Ես բան ազապի կուրտկա։ Չէ, որտեղ որ բոնին է հարսանիք եղ, այնտեղ սենց սեղանին կուրտկե կա դրած։ Տարոսիկներ, քուչուր սենց։ Երկու-երկու։ Տարոսիկ կուրտկե կա, այդեն։ Դնում ջրի մեջ մեծանում։ Հա։ Դաշնա։ Բայց ուրիշ կաֆեներից բան չստանում։ Հա, լավ արծեր։ Անպայման պետք է հարս լինի, որ դու միտես գողանաս։ Կաֆեներում ավելի կրիմինալը շատ է, էլի, ոնց որովհետև կաֆեում ծանոթները քիչ են։ Այստեղ բռնվելուց մեկա ծանոթ է բռնելու։ Բռնվելուց գազի կատեկ է անում, այդ դեպքում։ Ահա դա էլի մայրը եկավ դեմ բան։ Մարդը արդեն պատրաստված դնում ասում է աղբերական տանելուց էս կտանես, էլի։ Բայց հեչ է գնա որ մոխրավանը վերցնես, մեկ է բռնվես, ասես վայ կներեք ուրիշ մոխրաման միամի տանես այստեղ։ Չէ, այտենց չէ։ Շատ լավ, ինչ է կարծում, երի պատմությունը ճիշտ է, թե ճիշտ չէ։ Ինձ թվում է չէ, սուտ է պատմությունը։ Քեզ թվում է սուտ է պատմությունը, հա։ Օ։ Հայք, ինչ ես կարծում։ Չգիտես, ինձ թվում է ճիշտ է։ Կար է, էլի մհերն շատ չկա։ Դու կարծում ես սուտ է այս պատմությունը։ Երևի հա։ Դե կարծում ես ճիշտ է։ Մտած մեջ ճիշտ է, բայց հենց ես բայն մտա, հենց հարցրեցիր այդ բանը փոխեցի։ Դու ես կարծում ես սուտ է։ Ես եմ կարծում որ սուտ է պատմությունը։ Հա, իմ ընկերները կարծում են որ այս պատմությունը սուտ է, եւ ինձ մնում է միայն միանալ իրենց հետ։ Թերևս մենք կարծում ենք որ այս պատմությունը սուտ է։ Շնորհակալություն, որ այդքան վատ չեք մտածում իմ մասին, այո, սուտ է։ Այո։ Այո։ Լսենք։ Ա, ես եմ։ Բոնյա, դու ես։ Բոնյա։ Բոնյա ի կլայդ։ Ես մի անգամ համբուրել եմ մեր գազի տեսուչին։ Տղամարդ էր։ Այո։ Ահա, հարցերը շատացան։ Իսկ փոխադարձ ցանկությամբ է դա։ Փոխադարձ չէ, ասել եմ, այս ամսով բանը բարձը չունեմ, դեմ այդ պաչի։ Դեմ պաչի պաչին ասել է ատեղ չէ։ Տոնատը ֆլիրտա է ընկան։ Ֆլիրտա։ Ումա պաչի։ Գազի տեսուչին բարձր։ Կարո՞ղ է բարեկամ է քեզ հարազատը, որ։ Չէ, քեզ համ հատես, լավ ինչու։ Ինչու բանունի մտքերի մեջ ծանջվում է պաչում ես։ Ինչու։ Պարոն Մովսեսյանի հարցը մոտիկ էր, որովհետև ես գնում էի տուն, ճանապարհին իրան տեսա ու ես հիշողության հետ խնդիրներ ունեմ, ասես լավ չեմ հիշում արդյոք, օրինակ ասես անոթ ոչ։ Ահա գարիկ ախպեր։ Ես ինձ թվաց որ ինքը մեր հերու բարեկամն է, դեմքը շատ ծանոթ է, ես մոտիկացած ջերմ պաչեցի, բարևեցի, ինքը ասես զորմացած։ Այսպես կի գործնականն չի եղել, ոքի փողացում գազ։ Ինքը ասում ես որ հերու է եղել, մտածա հերու բարեկամն է, մոտեցա ու համարել է մոտիկ բարեկամ։ Ամենահետաքրքիրն է որ ինքը ուրախ էր դրա համար։ Ինքը ձեր գազի տեսուչն էր, թե ուղակի գազի տեսուչ։ Մեր շենքի գազի տեսուչ ինքը գալիս էր ստուգում։ Իսկ իրան միջավայր չէր տեսել։ Տեսել էի դրա համար դեմքը ծանոթ թված, ինձ թվաց։ Բայց թվաց մոտիկ բարեկամ, հա։ Հա, թվաց հերու մոտիկ։ Հերու բարեկամ։ Դու հարցեցի կարա բարեկամներն ենք ասես։ Իսկ ում բարեկամ, որ բարեկամին ես նմանացրել։ Էն որ ելնում է թեթև սենց որ գյուղի բարեկամը անունն էլ չես հիշում։ Բարեկամ։ Բայց ես պաչում։ Հա, իսկական։ Իրանք են չէ պաչում միշտ, այս անգամ ասի ես պաչեմ։ Գալի, բայց գալի մեկ օր։ Որ մի հերու բարեկամին կարելի է հետևից մոտենալ պաչել։ Так, ո՞նց էս պատճառը։ Ռոմանտիկ գրքի բիզնես պատճառը։ Նոմերով sense բառից։ Ո՞նց էս պատճառը։ Աչքերը փակել է սկսվեց։ Օվա։ Օվա։ Միա, կարծել տալի, ուրեմն մի անգամից բան ենք անում, մտնում եք ուրիշ տրասա։ Քանի տարի։ Ուրիշ տրասա։ Արագության։ Արտաշատի։ Քանի տարեկան էր։ Քանի տարեկան էր։ 50-ից բարձր։ Չէ, 50-ից բարձր թոշակի են, դու մեդ ո՞նց ա որ ինքը աշխատում։ Գնում էր թոշակի, այդ մարդը։ Թոշակի գործից դուրս էր եկել։ Ես լուրջ խաղացող եմ, էլի։ Իզել բարեկամին հետ մեջ շփոթել էր, ահունը ի՞նչ է։ Ես չեմ հիշում, ես որ տեսա իրան, ինձ ինքը արդեն չէ։ Չէ, բարեկամը, որ ձեր բարեկամը, որ ո՞ր բարեկամը, ով Մակիչ քերինա, ով է։ Գեղամ հոպարը։ Նու, ցած տրայորը դնի հոպարը գալիս։ Հիմա հիշեցի, նոր չէ հիշում, հիմա հիշեցի, որ անդո։ Չէ, լինում է, չէ, որ ինչ-որ մեկին բարում ես, անունը չես հիշում, աչում ես իբր մոտիկ եք, որ դետո չերևա, որ անունը չես հիշում։ Այն օրը, որ դու ինձ պատճելուց բարևեցիր։ Հիշում ես ով որ պատճ Պաչելուց բարևեցիր։ Լավ։ Լավ, եկեք։ Հա, եկեք։ Որոշենք, պարոն Մովսեսյան։ Ստում է բոնին, թե չէ, ինչ եք կարծում։ Բարձա։ Բասի, ասես։ Բասի։ Իսկ մայքի դասի բոնին ասել է, հա։ Մի հատ երազ էի տես, ես այդ ոչինչ ես մի հատ երազ էր։ Այն ժամանակ ոնց էր ասում։ Ոնց որ թե
Erazum ești când Bonin pachem el gazi tesu. Ha. Asta. Ha. Mi-a verci controlul în hartă, dumne, menea, ce s-a aprobat? Că gazi bani hartă, dus bavum, electrică vor gazi. Ce gitezi? Ce meta experimentul? Ha, nu-i când gazi tesu, ce n-a vorbit? Deci vor atâta esnere, instruma, nu-i nici schimba gazi tesu, ca mai mești, ce gitezi? Acum gorță, ai fost gazi tesu, ce n-a fost? Și cum ne ca, unde ca tu de aici mergi? Deci, e rechită să vă mână. Yes. Ba, ce, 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 suta. Să înțeleg, am ies. Pentru că ima cam ciști asem, cam sud, mi anume Elita Sărtevin. Te medzelin havata. Ce, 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 vonț, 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 zgumesc, bani. Zgumem? Ha, vonț, vonț, zgumesc, asem. Suta. Suta, vsu. Duc elec, ce asem suta? Păi este suta asem, ies vor suta, aveli la fel, te vor avea ciști. Dar bine, ce ca, mi-e ca mi-e ca asem suta. Da, ali, ali, mă n-am ies ima asa civila. Da, va, mi-e cel cam acenc, vor ciști. Cam acenc, carmen. Elita Sărtevin, de ce de set? Ce, Sute, vorovetev, pe tivor bonin, ce ana cer, gazite suci. Iskira, ca nu mai spat mulțiună, ciște. Hai, da, Rob. Hai, iesem? Da, du es, varum. Ce, iesem? Primer. Poker jamanak, ies pe gimeci, varelem, tăneținerii coșicnere, e mic, hani, șor, vor ta canam. Lurge masum avatum am demit zis. Iisca aveli eșter hack nei de șoareci. Barre, ștă eșter hack nei. Am negrijat că ne vor chipa ai mei jama. Barre, New York barre. Hack faci canați șoareci. Shalom, băs, mama de. În ce oră ești vară, Lirac, vor ce-i caro hack ne-i ta canai? Ce? Să nor baci cu ne-i ta. Ce, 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 bena cana bani nor ce? În ce oră ești? Nu, în asta nu hack ne-i șoer. Șcafa bateți pokerei. Mut, țurt, ies pokerei, tasna mec, tasie cu tare canai, mărsumei tu nu marci ca nu pai tel ci cari. În ce oră ești, bă? Bena ca ceanca. Urești în cer mânum. E tot în șoer ca hack ce? Ies întreții vor șoer ești, anății ne-i kicia. Vor dură ce ca vei? Da, ce? Ies întreții, inați vor șoer ovem kicia tesel. În șoare vor tanke, nu te-ai gândit la te te-ai gândit la șoare. Halat nere, banere, paile, se vor vorba mișca. Vor vorba, bă, ce se etanța, vei li arac vor care le avea coșic el, mier cu zui coșic car vor, eli, pentru că ți-ai smecat saca, eri videșvar hacnen, et miac coșic, e bine ca na bar. Mihater? Barreții, între ții, tot alții ce can? Nu, bă, ca na bar, imațan vor, tenți bani mari. Vor aranțirean să stacați. Ce, asta ți-ți poți să-ți mare-l pe ce, voși pait ca tu, voși fi mai ciulec, voți să-i mare? Te-ai scarmele ții gâluhă, să zic, voți să-ți primi ieri cu aptechii țeto? Ia în camița asta ți vor ești șor. Tu ești veți, ce mi-a tazut să-i lăsa? Ce, ești șor? Hai să-ți. Mă duc pat creați sunes, vor mă tan tăneții corinac pe altul unerul ban, ce gainața ni era ceapă la hețin, cadre poc fa mică ejamiță, el e pe altul unerul nu stați să-ți. Vă dăm poc felul șorile, ce ca asta? Varele. Իսկ դες ինչն է այդ ակշիր, օրինակ, ինստումա Ռոբենց տունը երկար ժամանակ ոչ ոք ոչ մի տեղ չի գնաց, է, որտև գիտեն, ով դուզ գա, մյուսի շորերը վարել, շատ էր մրսում, դե մրսում էի բան, ես մինուս էր դուզ, ծուրտ էր, շատ ծուրտ էր, տնեցի, որ ես թողում էին գնալու, որոշել են, որ հետ պետք է գան, թե որտեղ է դրանք հետ էին գալու կոմոտ, կտակացնեին քեզ ինչ-որ բանով, դանեցի դրեք ուր էին գնացել, որսի, գրացքլին ուտել, բա գրացքլին ուտելու հան ճարեին, դես երբ մի ամիսը որսի էին գտացել, ինչ թվում է, որ հիմա Ռոբը գնումա տուն է, որսից գնումա կոշիկները հակից, համա ասած հանումա գցումա փեջը, կոշիկները հիմա ուղղակի գազ կա էլի. Ուլիկը գազի մարդ. Եթե տեսու չկա, գազ էլ կա, էլ միք է տեսմս. Տեսու չել կա. Շատ լավ. Ինչ ես կարծում, Ռոբը ստում է։ Ես հավատում եմ, ես Ռոբի, ես պատմությանը հավատում եմ։ Աղքատիկ պատմությունները, Ռոբի հիմնականում չիշտ է։ Հայք, ինչ ես կարծում, Ռոբի պատմությունը չիշտ է։ Ես մտածում եմ, ինքան շոր ու կոշիկ փեջի մեջ տեղ կանի։ Փեջը մեծ է։ Ես էլ մեր վաղթը փեջը ես կան էլ ենի, որովհետև։ Լավ, ես էլ եմ հավատում։ Հավատում։ Այդ տարիներին կարող էր այդպիսի բան լինել, էլի։ Ես չեմ հավատում այս պատմությանը, ճիշտ ասեմ։ Ուրս տարիքին ստվում է հնարավոր է, էլի։ Ինչի՞ չես հավատում։ Հավատը չի գալիս։ Որ իրանց տունը փետ չի եղել։ Մենակ ուտի փետ չլներ։ Լավ, դու հավատում ես։ Հա։ Դու հավատում ես։ Ես չեմ հավատում։
Բայց երկու հոգի հավատում են եւ մենք ստիպված ասում ենք որ այս պատմությունը ճիշտ է։ Իրականում այս պատմությունը սուտ է։ Լսենք Ասա, մի բան ասա։ Չեմ ասի, Գարիկ ջան։ Լսեք, լավ, լսենք իմ պատմությունը։ Ես շատ սիրով եմ քեզ հետ, այո։ Կարթա Ազիզ։ Ես ունեի լիմոնի ծառ, որին մի քանի ամիս վախացնում էի եւ տարբեր ձևերով վրան ջղայնանում էի, որպեսզի նա ծաղկի։ Լիմոնի ծառի վրա էի ջղայնանում դու, որ ծաղկի։ Ահա։ Գիժես։ Բայց ինչ է, լիմոնի ծառը կար, գալի բարկանում էի լիմոնի ծառ։ Ինչ է, ես ասես տվել եմ։ Անկյուն կանգի հենց հիմա։ Ես ասես տվել եմ, իր ինչ է իրանում։ Հələ, օրագիրը ճիշտ տվեց։ Չէ, այդ լիմոնի ծառը չէր աճում։ Մեր հարևանը ուներ այդ լիմոնի ծառից, իրանը աճում էր։ Ահա։ Ահա, ինքը ինձ տվել էր շիթիլ կոչվածը։ Այո։ Հա, ես էլ այդ ընկել օրինակ մեր բալկոնում դրել էի։ Բայց դրան կար լիմոններ։ Չէ, չկար, սպասում էի։ Ես չէի մտածում, որ ինքը պետքա շատ մեծանա, որ լիմոններ լինի, ու ինքը այսքան էր մտածում, էի մի լիմոն կտեղավորվի ամեն դեպքում, էլ ինչի գոնե այդ մեկը չկա։ Հետո այդ ընթացքում ինչ որ հաղորդում եղավ ռուսական ալիքներից մեկով, որ բույսերի հետ եթե խոսում ես, իրանք ընկալում են քո ասածը, բան, ասի, այդ մեթոդն էլ փորձեմ։ Սկսեցի խիստ խոսել մի քանի օր լիմոնցալ։ Բայց ապտակ տվել ես, որովհետև չէր լսում ծառը բնականաբար։ Այո, ինձ թույլ չտվեցի։ Ես մի քանի տարեկան եմ։ Մի հատ 11 օտ երեւի։ 11 տարեկան։ Շատ փոքր չէի, բայց հավատացել էի, որովհետև լուրջ ռեպորտաժ էր դրա մասին։ Հա, Գարիկ, իսկ բան մեծությունը ինչ չափսի է։ Մի քիչ փոքր, այ ձեր ցուստվածից մի քիչ։ Ինքը իր եւ ցաղկամանի մեջ դրած էր թե հողի մեջ։ Ցաղկամանի մեջ հողեր, հողի մեջ։ Ծաղկամանի հողի մեջ։ Ծաղկամանի հողի մեջ մի էսքա։ Ծաղկամանի մեջ էր։ Հա, սենց մի հատ բան էր։ Տանն էիք բան։ Ծաղկաման էլի սենց մի հատ կոնտ։ Տանն էիք բան։ Հա, որ ինքը հետո արմատները տեղավորվեր, բան, այնպես մեծ ենք։ Ինչ որ մի ձև արձագանքում է։ Ասենց թեքվում էր հենց մեջ։ Նեղվում սենց որ խոսալ չգիտեր, սենց էր անում, այսինքն։ Շատ լավ։ Վերջապես պտուղ տվեց, բայց պտուղ։ Ой, դե այդքան չափրես ճիշտ, ասես մի ձմեր չանցած։ Ой, գորալ ես գորալ։ Գորալ ես գորալ, վախից չորացել է։ Չէ, այդքան չափրեց։ Ինչա խոծովա խոզուկ է, ինչա։ Դա քո կյանքի միակ անշուրջ առարկան ա եղել ու մետ խոսած արել։ Դա էլի էլեն դեսքը դրած։ Ես իրոք նորմալ եմ, հավատացեք։ Որտեվ եթե լիմոնը աճեր, ես հիմա Այսինքն մենք հավոսվենք որ ճիշտ է։ Այո, ուղղակի չաճեց այդ լիմոնը, բայց ես միևնույնն է գտնեմ որ պատճառը հենց այդ հաջորդող ձմեռներ որ սառացեց արմատները, ոչ թե որ ես եմ կոպիտ եղել։ Ես հավատացեք այդքան կոպիտ, որովհետև տնկելուց նրբություն ամենակում ցուցաբերել եմ։ Բարոս Սիսան, ստում է Գարիկը։ Թե ճիշտ է։ Կարա sense բան արել է, թե չէ։ Դե, բա եթե ասենք ռեալ մտածենք, ասենք որպես օյաղ մարդնից այս էս մարդ։ Պետք է ասեք, չէ։ Դե ասես դու չէ, ի՞նչ դու։ Ծառի վրա ինչ ջղայնանաս, ինչ ասենք ապտակես կան բան։ Դե դա որպես։ Բայց գիտես ինչ, հնարավոր է որ ինքը իր տոկերով բան, ասենք իր հոգանքներով բան, լիցքերով նեց ատել այդ ծառին։ Հիմա բա հաղորդում ո՞վ է բարում։ Սիրելով եմ ջղայնացել։ Գիտես ինչ, ես հակված եմ ընդհանրապես չհավատալու, բայց հələ վերջնական խոսք չեմ ասում։ Լավ։ Հակված եմ չհավատալու։ Մգերը Մահերը ավելի շատ մագերը ուրիշ հարցը։ Հա, մյուս հաղորդվանը կանչեք։ Ինձ թվում է ճիշտ է։ Որովհետև ես տեսել եմ այդ հաղորդումը։ Եթե դու ասում ես ճիշտ է, ես անգամ ձեզ հետ եմ համաձայնվում։ Հակառակ չենք անում։ Ես իմ ինտուիցիային հավատում եմ, էլի միշտ հավատացել եմ։ Ընդհանրապես բան ես կարծում եմ որ լիմոնի ծառին ընդհանրապես կարելի է էլի մեկը ջղայնանալ։ Երբ ուշ ուշ է մոտեցում ցուցաբերել։ Չեն էլին էս ուշ ասում։ Չէ՞ դա էլի շատ։ Ոնց որ թե Եկեք հավատում եմ։ Դուք հավատում եք, փոխեցիք ձեր կարծիքը։ Փոխեց։ Չէ, ես ասեցի, ես դեռ չեմ որոշել։ Հասկացա, հա։ Հիմա որոշեցիք։ Հա, հավատում։ Ես էլ եմ հավատում։ Լավ, ես չեմ հավատում, 100% սա սուտ պատմություն է, կտեսնեք։ Հիմա վերջնական պատասխանը։ Ես չէ, հավատումն ալինի։ Հավատում է, քանի որ ես ասել եմ Գարիկին։ Ես չեմ հավատացի, հա։ Չէ, սա շատ շունն է։ Շունն է։ Նա շունն է։ Մենք Ցավոք հավատում ենք այս պատմությանը եւ կորցնում ենք մեկ միավոր։ Դու կորցնում չեն վաստակում մեկ միավոր։ Ինչի՞ ես այդպես համոզված։ Դու ո՞վ էիր պատմում։ Ահա։ Այս պատմությունը սուտ է։
Կերա մամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեոպոլիտանական հավաքածուին։ Դուք եք կարդում Պարոնովսյան Թաթուկ, Թաքուն Թաթուկ։ Թաթուկ։ Տարիներ առաջ ներկայացման ժամանակ ինձ փորձել են սպանել։ Սցենարն էր այդպիսին։ Եթե այո, դո, օքեյ։ Չէ։ Եթե այո, վերջ։ Այսինքն իրոք ձեզ ուզեցել են սպանել չար մարդիկ։ Այդ երբ է եղել։ Որ ներկայացման ժամանակ։ Հանդիսատեսը դժգոհ էր մի քիչ։ Ինձ թվում է իր դերը ուզեցել է ուրիշը խաղա, այնպես դուրս եկել։ Ես եկեք սպանեմ օֆիսիալին ներկայացման ժամանակ։ Ահա։ Ժամանակ, ներկայացման ժամանակ, ներկայացման գնում է ու տենց բան պատահեց։ Այս արտիստը դեզ մարսեմ, իսկ հաջողվես նրանց բարոյին։ Ո՞նց որ հա։ Գիտեք ո՞նց է։ Ես պետքա թռնեի, ուրեմն, երրորդ 3 մետրից ներքև։ Օ։ Այդ ուրեմն կարող եմ ասել։ Կարող եմ ասել։ Իհարկե ասեք, պետք է ասեմ, համոզեք, որ ես եղել եմ։ Դա ներկայացում էր Ֆիգարոյի ամուսնությունը։ Ես խաղում էի Ֆիգարո։ Հոմարշեին գովազդ գնացել ես։ Պետական ակադեմիական բեմում։ Ու այդ 3 մետրից որ թռա ներքև, ես տեսա, որ տախտակի մեջից սենց մի 20 սանտիմ մեղ էր։ Դանակ, մի 20 սանտիմ դանակ։ Մեղ։ Ես իջա ու ամբողջ այդ մասսայական տեսարանը սենց ես չհասկացա ինչա, նայեցի տերամ այսպես մի հատ թարս մեղ էր։ Չկանգնեցիք մեխի վրա։ Մեխի վրա որ կանգնեի, ես մահանում էի։ Իսկ դերասաններից մեկը հենց չի կանգնել մեխի վրա, սենց արա։ Չկա։ Ուշադիր եղել է նովա եղել էդի։ Ես դրանից շարունակեցի, բայց դե պատկերացրեք ինչ սարսափելի ուրեմն պա։ Բայց Պարոնովսյան, ինչ եք ենթադրում, որ ուզում են ձեզ սպանեն։ Կարող է ուղակի։ Կարող է այդ մեխ ուղակի։ Բայց որովհետև բեմը որ կառուցում են, դնում են սինեմա։ Նրանք բոլորը գիտեն, որ մեխը վերևից է խփում, ոչ թե ներքևից է խփում։ Հասկացա։ Բայց շատ։ Բայց այդ կարող է բանի ժամանակ աղել։ Մի գուցե ներկայացում եք թարս խաղացած։ Իսկ ուրիշ տեսակի հարցակումներ եղել են։ Դե ուրիշ տեսակի չէ, այնց առանձնապես չեմ կարա իմանենց խորանամ այդ բաների մեջ, բայց լինում էին ասենք, որ կոշիկի մի կոշիկ դեն գողանում, ասենք կամ ասենք։ Որ մի ոտքով քայլեք ու մահանա։ Որ ասենք հակնես, ասենք որ երկուսը, եթե երկուսը գողանան, կասես գոնե ինչ-որ մեկը տարավ հակնելու է։ Բայց ու մի հատ արդեն։ Իսկ սպանությունը մեկը շատ լուրջ մեղադրանք է։ Իսկ պատմությունը Որոգայթի ժամանակ աղել, որ սերիալը իր պիկի վրա էր ու մարդիկ լուրջ են ընդունում, ընդասլա ես ինֆորմացիա ունեմ, որ Հովոն այսօր Ֆիգարո է։ Մեխը։ Ես տունավոր մեխ ունեմ ապեր։ Մեխը թարս խփել։ Բայց այդ ժամանակ դիպես այդ Ֆիգարոն եւ Հովոն միասին չէին։ Միասին չէին։ Ժամանակ։ Հələ Ֆիգարոն Հովոյի հետ չէ։ Իրա դիրա չի ճանաչում։ Իսկ Բացարձակապես ոչ մեկի։ Բացարձակապես ոչ մեկի։ Որ լավ, այդ բանին որ ընկաք ու այսպես մեխը ոնց որ ձեր կողքն է ու բոլորը ասած արդյոք։ Ես կողքը, ոդկիս կողքը։ Եթե դու գիտեք ինչ արտա ոդկի տակից, որ դա նշանակում է մի անգամից մահանում ամար։ Ամբողջ ներվեր են դեր են կուտակված ոդկի։ Ներվային անում են, ես ինչ մտա ոտը սարա։ Ես գնացի ասի, ով է այս բաները դրել։ Ես մի հատ տղա էր, բան նիհար տղա էր աշխատող։ Ասացի ես նոր եմ ընդունել, ապե խաբար չեմ։ Ասացի ո՞նց խաբար։ Ես նոր եմ մեխել սովորել։ Չաբուջու։ Ասացի ես դες ո՞նց է թարս են խփել։ Ասացի ինչ իմանամ ախպեր, որ սմենը փոխվել է, ես։ Բայց ինքը ասած դիմակով էր ու ասած մենակ աշկերը բան։ Ձենը փոխած է, լավ։ Ուրիշի մոլոմ։ Ձենը փոխած է, ինքը բարակ ձենով տվա։ Ուզես դեմքը կուբիկներով է։ Ձեզ
Մուրճի վրից մատնահետքերներ մաքրում, տենց բանկա։ Ամեն դեպքում, եթե այս պատմությունը ճիշտ դուրս եկավ, Փառք Աստծո, որ այդ մեխից հեռու եք դրել, որովհետև շատ վտանգավոր բան է, էլի ամեն դեպքում։ Բայց դա սուտ դուրս եկավ, կուրախանանք, որովհետև առաջի կարծեցած բաներն են, որ ինձ ուզում էին սպանել ներկայացման ժամանակ։ Ես ասենք հավատում, որ ճիշտ է, բայց ոչ մեկ չեր ուզում սպանել, պրոստ մտ մոլորված մեխերը դա մնացել։ Չէ, պետք է այդ պատմությունը ճիշտ լինի։ Պետք է այդ պատմությունը ճիշտ լինի, որ ուզում էին սպանել։ Մեխով Ահա կիլերը։ Երևակայություն չի ունեցել։ Գնունիում աշխատող կիլերը, էլի, ընդերից են վարձը, խանութը փակել է մարդը, շինանյութի գնացել։ Իսկ այդ մեխի վրա ապսի շսկի պրիցել կա։ Որտե՞ղ վերևը կանգնած եք մեխից լազեր ընկնում ես այս դեպի վերև։ Լավ, ինչ եք կարծում ես պատմությունից։ Իսկ դուք մեդ որոշեք միջև ես մտածում եք քիչ։ Չգիտեմ, ինչ մտածես։ Շատ լավ։ Չէ, ես մտածում եմ, որ սուտ է այս պատմությունը։ Դու կարծում ես սուտ է։ Մտածեցի՞ր։ Ինձ էլ է թվում, որ սուտ է։ Քեզ թվում է սուտ է, քեզ թվում է սուտ է։ Ինձ էլ է թվում սուտ է։ Ինչ պատասխանենք։ Մենք կարծում ենք, որ ի ուրախություն բոլորիս կարծում եմ, որ այս պատմությունը սուտ է։ Ես պատմությունը ճիշտ է։ Շարունակեն Գարիկի թիմի վերջի մասնակցին պատմություն ասենք։ Հայք ես բան։ Իմ ընկերները ինձ դիմում են երազների վերլուծության հարցով։ Երազների վերլուծության, հա, այսինքն երազը տեսնում ինչ-որ մեկը, գալիս է ասում է երազը տեսել, ուզում է։ Ես էլ ընդեղ ձին մուրազա բան, ասես բան։ Չէ, ու մեկ դա բանում ես։ Օրինակ երեք ես երազ եմ տեսել, իմ կարող ես վերլուծել, ասեմ, իրոք հիշում եմ։ Երեք երազ եմ տեսել, որ տղայիս հետ գնացել էի գազանանոց։ Չէ, լուրջ, ու չթողեց ներս մտնեմ աշխատողը, ես տոմսել ունեի, չթողեց։ Ձեռը մեխ սենց կանգնած էր, չեք մտնել։ Այդ ի՞նչ է նշանակում։ Չէ, նա չէ, որ ինքը վերլուծում է, ուղղակի իրան դիմում են, ինքը ասում է, չգիտեմ, ամեն անգամ։ Վերլուծում ասում է, չգիտեմ։ Հայք իսկ եղել է, որ վերլուծես ու ճիշտ դուրս գա, այսինքն ասես, սա է նշանակում ու լինի այդ բանը։ Հա։ Ինչ պատմի մի հատ էլի։ Եթե դժվար չի։ Հա, մի հատ աղջիկ էր, որ ես իրան ասացի, դու երկու շաբաթ հետո ոչ մի հատ տղա ես հանդիպելու սիրարվելու եք, լրիվ անկապ պատաբար դենց ստացվեց։ Բան էր ես վերլուծում։ Չէ, այնից լավ դժվար բան էր, որ մի նստի ես ինքնաթիռը, մի բան կլինի, մի նստի, չգնաս ստեղ, գնա։ Մեծ էս բարդ բան էր ասա։ Չէ, մարդիկ բարդ բաներ չեն ուզում իրականացնել, որ ինձ գալիս են ասում են երազը վելույց իրական ուզում են, ես ինձ մի քիչ մխի թարեմ ու դուխ տամ, իմաստը էտա էլի, դրա համար են գալի ավելի շատ, ոչ թե որ ցանկացած մարդ գալիս է երկու պատասխանի համար, երբ ամուսնանալու, եկել հարստանալու է, թե չէ։ Երկամ սխեմա ստանդարտ են, կոֆեի պես էլի, երկու կետից ճամփա, ձին մուրազը, ներս բան, տանը լուսավորությունը, բայց մեջը նեղված է, սենց վիճակները։ Հայք, մի հատ հարց էլի, որ պարկում ես քնելու, ասես մորուք ունես, մորուքը վերմակի վրա են գցում, թե տակն են դնում։ Ճիշտը գիտեք, ասա, չէ, ճիշտը այն բանի նման, խալի նման, ասես ռուլոնով բացած։ Ու դնել դրան են պատի արագ, բացականացել քնեմ սենց։ Բացատրես, դնես դրան արագ, հետո առավոտ էլի բաց։ Բայց դա բավական դարդ է, մարդիկ չեն իմանում, ոնց դենց մորուքի, երկար սենց մորուքի ժամանակ։ Դա ունակություն ունի երազները դիշակում։ Պասիվ է։ Գիտես ոնց, ես չեմ հավատում։ Չեք հավատում։ Հա, մի անգամից։ Ու այսպես վստահ չէի եղել։ Իսկ ինձ թվում է ինքը շատ պասիվ է, իբր դենց է իրան պահում, որ յանը չհավատանք, էլի, այսինքն հա, իբր դա չգիտեմ, ես ինչի խոսքը։ Դու դուք եկել ես, լավ է, հա։ Բայց հետա որ չեմ կերել, դրա համար ինձ թվում է, եթե դվայնոյ կուտ է, որ ինքը հատուկ այն այնպես բան, որ ես մտածեմ, որ իրականում ճիշտ է, հալալա քեզ այդ ջան։ Բայց ինձ թվում է ճիշտ է։ Շատ տարօրինակ պասիվ է, էլի, չփորձես։ Ուզում ես աշխույժ պատմեմ նույնը։ Մի անգամ ինձ ասաց մի ընկեր, որ նա երազող է, աթորի վրա կանգնած։ Դու հավատում ես։ Ինձ թվում է, հա, որովհետև դե հիմա կարող ընկերներն են գալիս են, Հայկ ջան, մի հատ ինձ ադատ հայ ընկերներ։ Դե բաժակս նայի։ Լավ, բաժակս նայի ձեր։ Ես այս անգամ Բարոմ Օվսյանի հետ եմ համաձայն, որովհետև ես էլ եմ կարծում, որ սա սուտ պատմություն է եւ նա վստահ չկարողացավ պատմել։ Վստահություն չկար։ Այ հատուկ էր դա, ես էլ ասում հատուկ էր անում։ Մենք ես եւ Բարոմ Օվսյանը համաձայն չենք այս պատմությունը կներես։ Դե տես, դե հենց մտած։ Մենք չենք հավատում։ Մեր ջան, իրականում այս պատմությունը սուտ էր։ Դե ինչ, մեկ-մեկ հաշվով դեռ ոչ ոքի, անցնում ենք երկրորդ փուլ։
Երկրորդ փուլ, ծանոթացնեմ երկրորդ փուլի կանոնների։ Մասնակիցները կարդում են իրենց կողմից նախորոգ գրված երազանքներ։ Մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, արդյոք յուրաքանչյուրը կարդացել է իր երազանքը, թե թիմակցինը։ Ճիշտ պատասխանը երկու միավոր է։ Սկսենք Գարիկի թիմի առաջին մասնակցից Բոնից։ Ես փոքր ժամանակ երազել եմ, որ իմ բութմատը լինի Շուշա կանֆետ։ Շուշա կանֆետ, որպեսզի ինչ անես, այդ բառը ուզում եմ դու ասես։ Կարո՞ղ եք բոլորը հասկացաք, որ բառը ես կասեմ ուտեմ։ Ուտես։ Այո։ Լպստի։ Լմլմ ցնես։ Լմլմած։ Լավ, իսկ իմաստը ինչ էր, պարզապես ինքը ձրի կլիներ, հա։ Քանի որ ես 4-5 տարեկանում անընդհատ դանում եմ, մտնելուց կանեի 3 ամիս։ 4-5 տարեկանում անընդհատ դանում եմ ու ինձ ասում են չի կարելի մի արա, այտենց պետք չի։ Բան ու ես ինձ երոզում եմ, որ ինքը լինի Շուշա կանֆետ, որտեղ Շուշա կանֆետը կարելի է նորմալ։ Կարելի է Շուշա կանֆետը։ Շաքարակլորն է։ Ասենք չես մտածել, որ բակ երեխա կգնաս ամ հատ կտաս։ Ոչ մեկին չի ասում դրա մասին։ Իսկ պատկացեք Բոնին, բակում նստած միշտ մատը մեկի բերանի մեջ։ Բիզնես երեխեքի բերանի մեջ, այսինքն սա բիզնես է։ Բիզնես անում։ Ձեր ժամը լրացավ, ավելացնում եք 5 րոպե։ Իսկ ի՞նչ համ էր ուզում, որ ինքը ունենա։ Համը, ի՞նչ համ էր ուզում։ Բարբարիս։ Համը դեղցի, ես դեղցի։ Դեղց։ Դեղցի։ Դեղցի ճարը թե կա, ասես շատ դեղցի։ Դեղցի բուտ։ Պճղովի, բայց։ Դեղցի բյուր։ Լավ, հայկին լսենք։ Ես դպրոցական տարիքում երազել եմ, որ պինգվինները գան ու խոնարհվեն իմ առջև։ Դե երեխայական տափակ բան է, բայց մտածում էի այտենց փոքր էի դպրոցում, մտածում էի այտենց ես կդառնամ դպրոցի դեմք, էլի մտ պատկերացրեք, այսինքն դուրը բացվում են այդ միջմանը, այսինքն մտնում են մի հատ սաղի մոտ սենց ընանում։ Պավիլի ծիլ պինգվինը, էլի։ The Lord of the Penguins. Ես իրոք, ես հիմա նույնն եմ զգում։ Ես եկ ուզեի երազանքի մոտ իրականանալ։ Ես իրոք գժվեի, որ օրինակ դասամիջոցում կանգնած ես, մենակ երեխեքը բան ու մի խումբ պինգվինա գալիս։ Քո առաջ ես խոնարհման բան չի ասում։ Դուց են գալիս։ Ու գնում ա։ Պինգվին Այկոնա, պինգվին Այկոնա։ Պինգվին Այկոնա, պինգվին Այկոնա։ Պինգվին Այկոնա, որ ինքն է մենակ պինգվին բերում Հայաստան դրա։ Պինգվինաշենը, որ մենակ ինքն պինգվիների շինում է դա, պինգվինաշենը։ Պինգվինաշեն Այկոնա։ Դու ասում ելի։ Հարցեր ունեք, բարձր։ Արդեն չէ, չունեմ։ Սենքամ, ի՞նչ եք կարծում, Հայկը կարդաց իր երազանքը, Վահեն իր, թե երազանքները հակառակն էին ընկել։ Վահեն էր ուզում պինգվինների թագավորը, թագավորը, հա։ Իսկ Վահեն մատը լպստել։ Իրան կարդացին ճիշտ իրան։ Ամեն մեկը իր երազանքը։ Իր երազանք կարդաց։ Ես ինչ ասում, հակառակն է լինում։ Դու մհեր, չէ՞։ Ես հավատում եմ։ Հավատում։ Այսինքն երկուսն է համը մեկ իրան։ Ամեն մեկը Բոնին կարդաց իր երազանքը, Հայկը կարդաց իր երազանքը։ Ինչ թվում է, հա։ Դե, հա, ինչ։ Չէ, չէ, բան չեմ ասում, ես էլ եմ ձեզ այդ համակարգը։ Շատ լավ, օքեյ։ Դե, ինտրիգ մի պահեք, ասեք։ Ինտրիգ, հա, եկեք չփահենք, արագ ասենց անենք, Բոնին ուզում էր իր մատը շաքարը այդ Իրականում Հայկը ուզում էր լինել պինգվինների արքա, իսկ Բոնին չի լավեք մատ շաքարակտոր։ Սկսենք, Ռոբերտ։ Իսկ ումից։ Սկսենք հարությունից։ Երազել եմ դեմքից մեծ սպի ունենալ։ Օ, սպի։ Ինչ չափսի։ Մեծ, որ ասենց մի քիչ դեմք անցնի իշնից, հա։ Չէ, բայց էս։ Էս չափսի որ մասը։ Մեծ, երևի հունք, այսենց, այս մինչև այս հունքերով ասենց։ Խորությունը, խորությունը։ Խորությունը 5 սանտիմ։ Մեջը բանը նրանք։ Չէ, 5 սանտիմը շատ է։ Քեսի քեսա։ Քեսի քեսա։ Բայց այդ երազանքին հասնելը շատ հեշտ է իրականում։ Թռնում եք մեխի վրա, ասես փոքր չեք։ Չէ, չէ, այդ ինչ որ տպավորություն էլի որ թողնեն այս քայլերից բան ասեին ինչ կյանք տեսած տղա է բանտես ինչ դժվար կողերը ապրի ասում են ինչ կյանք չէ ինչ շոչիկի դուր տեսած մարդը այս ժեշտից է ճղում է ներջորեն ես տեսնում եի որ դրա մեջ կար բավական ազդեցիկ մարդու տպավորություն թողնելու ուրեմն հնարավորություն բան ասեսյան Դե, ես տարօրինակ ես ուզում եի երևի ավելի զինվորական աշխարհ մտնեի դեպի այդ մասերը։ Զինվորական։ Այսինքն կապիտան, որ Սմիռնավ ասեց, այն ժամ սովետի ժամանակ դες բան կար էլի։ Շրամ չկար դες։ Սմիռնա փրիցեր դեպքում ավաշալու աշխարհը։ Այսինքն շուտ մարտիկ էին քայլում ատը։ Ես զինվորական եի ուզում, ու այդ շրամը։ Շրամը արգելված չէ սովետի, տակի չէ շրամը։ Չէ, չէ, դատարակ է։
Կողնում էին։ Յուգասլավսկի շրամային։ Իմպորտի շրամ։ Բայց ի՞նչ ուտա։ Շատ շատ սուպեր մոմենտ է դա։ Այս մասը լավ է ես կայսնում։ Այս մասը։ Բայց ցենք չէ, այս էս կար, ցենք ուներ։ Սրա տարբերակը կար չէ՞։ Յուրունենն է, հա՞մ։ Քրիսը հա՞մ։ Փոքր էր վրան։ Հրաշալի յոթյակում, ցենք քրիսի բան, այդ չէ, էս ալի։ Մեր ջան, հա, քեզ լսենք, մերի ազանք լսենք, ես արդեն դուք ցենք խաղում եք, մեզ շեղում եք, վերջում ճիշտ եք դուրս գալիս, ես հիմա չգիտեմ ինչ ասեմ։ Ես երազել եմ սնայպերով սպանեմ վատ մարդկանց։ Բայց ո՞նց ես իմանում ով է վատ մարդ։ Դե բոլորիս կյանքում էլ կան բաժակ։ Ուժը վախտեմ քիզ ձայձան, բան, բարի բարի պապի։ Չէ, գիտակից բավական է։ Բայց ռեալ է, որ ցենք, հա, այսինքն միակ բանը, որ ինձ հետ ապայլդ գալիս, քրեական օրենսգիրքն է եղել։ Բոլորիս։ Վերջ։ Բոլորիս։ Հա։ Առաջինը ով էր լինելու։ Կարաս անուն չտաս, բայց գոնե բնութագրես քո կյանքում ինքը ով է, էլի։ Ազգանունը։ Առաջինը։ Այ լավ հարց է, իսկականից առաջինը ով էր։ Չեմ հիշում, իսկականից չեմ հիշում ով է։ Կարար դպրոցից լիներ, կարար։ Որ տարիքում է եղել դա։ 13, 14 մսից։ Բայց այդ հասած ինչ որ մի վատ դեպքից է առաջացել է ցանկությունը, էլի, այդ դեպքից։ Ոչ թե մի հատ կոնկրետ վատ դեպքից, այլ որ արդեն սկսում ես վատը լավից տարբերել, ու զգում ես որ իրոք կան վատ մարդիկ, հասկանում ես որ մեկ-մեկ ուրիշ չար չկա, էլի, ուղղակի։ Նոր կողմից է բաց այդ։ Մեր ես գիտի բարի ասը խոսող դղը։ Չէ, բացի այդ։ Բայց ասեք որ բոլորի մոտ էլ եղել այդ։ Այո, այո։ Ես կնեշի որ ինչ որ արտարոս բան եմ ասում։ Բայց չէ, ես շատ եմ ուզում։ Ես որ հյուր գա եթե էի գրելու։ Շատ լավ։ Ես ճիշտ ասած գաղափար չունեմ։ Ես էլ գաղափար չունեմ։ Ոչ հարց, գաղափար։ Ինձ թվում է շփոթել են, այսինքն մերը հա երազելատ շռամ ունենա, որովհետև քանի որ ես կմկմած ինքը սնայպերի պահը շատ կարծում եմ։ Չէ, ես կարծում եմ իրականում շփոթվել են։ Շփոթվել են։ Դա իմ կարծիքն է։ Հայք ինչ ես կարծում, շփոթվել են։ Ոչ թե շփոթվել են, երազանքները ուղղակի հակառակ։ Հակառակ։ Հա, տենց է, ճիշտ է։ Շփոթվել են, շփոթվել այն։ Շփոթվելը որ պետք է գնար ուրիշ տեղ, կարողանա եկել աստեղ, այդ։ Բոլոջի դեպքում դիգնա եք։ Հակառակ են։ Հակառակ են ընկել երազանքները։ Հակառակ են։ Մենք կարծում ենք որ հակառակ են ընկել երազանքները։ Շատ, բայց շատ։ Իրականում Մհերը երազում էր դեմքի սպի ունենալ, իսկ պարոն Մովսիսյանը սնայպերով սպաներ վատ մարդկանց։ Երեք-երեք հաշիվը դեռ մնում է ոչ ոքի, շարունակում ենք, անցնում ենք երրորդ փուլ։ Անցերցեմ երրորդ փուլի կանոնները։ Այս փուլում հայտնվում է երեկոյի կասկածելի հյուրը, ով կապ ունի մասնակիցներից միայն մեկի հետ՝ մրցակից թիմը, այսինքն մենք պետք է պարզի թե կոնկրետ որ մասնակցի հետ կապ ունի հյուրը։ Երրորդ փուլում ճիշտ պատասխանի արժեքն է 3 միավոր, սակայն սխալ պատասխանելու դեպքում այդ միավորները անցնում են հակառակորդ թիմին։ Պետք է ճիշտ պատասխանենք։ Պայմանը դա ճիշտ ենք պատասխանում։ Հիշեք էս։ Կանչենք ձեր, այո, կասկածելի հյուրին։ Ծանոթացեք, ինքը Վահագնա։ Ու ես ու Վահագը միշտ իրար հետ գրազով գարեջուր ենք խմում։ Ահա։ Ասենք մենք ամենց հասկանում ենք ով է գրվում։ Ահա։ Ինքը Վահագնա։ Ես մեկ-մեկ գնում եմ իրանց տուն եւ խաղալի կաֆեներով խաղում ենք մենք։ Ահա, ձեզ լսենք։ Ինքը Վագնա։ Ահա։ Ես մենակ իր մոտից եմ միս առնում։ Դուք մենակ իր մոտից եք միս առնում։ Ահա։ Միս։ Միս։ Ու միս սկսենք։ Մերից սկսենք։ Մերից։ Ելի գրոբից սկսենք, ելի չէ, դուր խաղում ենք։ Գիտեմ ես հաուրսը իրականում օգուտա թե Ռոբին վնաս է սահում, չեմ հասկանում, որտեվ էսս պատմությունները ճիշտ է դուրս գալիս։ Լավ, ջի, մհերից սկսենք ամենից։ Եկեք սենց հերթականությամբ գնանք։ Մհեր ջան, ինչ երկու պատմությունը։ Ես ու Վահագը միշտ գրազով գարեջուր ենք խմում իրար հետ։ Ինչի՞ վրա։ Բայց, հա, ինչի՞ վրա։ Ինչի՞ վրա գրազ գալիս։ Հիմնականում գարեջրի է մյուս։ Բրավո։ Այսինքն դու կրվում ես գարեջուրտան։ Եթե ես եմ կրվում, մյուս դուելի ժամանակ ես եմ առնում տենանքով դուելի, տենց դուելը գալի փաբում տենց տրեն տենց
Իսկ մոտ ինչքան, օրինակ, քանի բակալ ես խմել, որ իրան հաղթել ես? Ինչքան քանի բակալ եմ խմել, որ իրան հաղթել եմ? Տարբեր ձևի գրազեր են լինում, օրինակ եղել է 15 րոպեում քանի հատ խմենք, ես 15 րոպեում 3 հատ եմ խմել, Վահագը չի հասցրել 3 հատ. 15 րոպեում մեծ կես լիտրանոց բակալ։ Բայց դու ոնց մա ում փորով ես այդպես գրազեր գալի, է Վահագի, Վահագի։ Իսկ դուք իրար որտեղ եք սկսել ճանաչում, որ այնքան եք ջերմացել իրար հետ, որ արդեն այդպես գրազներ եք գալիս։ Վահագին ճանաչում եմ TV-ից։ Թիֆլիզից TV հերոստատեսությունից մենք իրար հետ ենք աշխատել Վրաստանի մարքատ TV-ին։ Ո՞վ առաջինը ձեզնից առաջարկեց, որ դուք պետք է իրար հետ մրցեք գալ։ Ես, որովհետև նոր հիշում ես Վահագի փրկոցը ինչ տեսակ է։ Սենց հա մազը խառնում է այդ փրկոցից։ Հա հաստատ համոզված եմ, որ Վահագը շատ բարձր ծիծաղ է լինել։ Այդտեղ ավելի շատ կողքից մարդ կար, ինքը սկսեց շիրատալ, դե որ ասի գնանք խմենք գարեջուր, յանի քո խմած ինչ պիտի լինի բան, ման եւ ասի կարամ գրազգան, որ Վահագից շատ կխմեմ, այդտեղ երկուսով։ Ու դա առաջինը դու հաղթեցիր, թե Վահագը։ Առաջինում Վահագը հաղթեց իրական, բայց ես լավ ոնց որ ասում են քյարլա տվեցի, էլի պայքարեցի։ Չի կարենք Վահագը։ Լավ, լավ, եթե Չի, եթե քեզ տվում է ինքը Վահագին չի կարա հաղթի, բայց Ռոբը կարա խաղալիք տերոսը խաղալ։ Լավ է Ռոբին, լսենք, դու գնում ես ինչ ինչից ասում։ Ինչ ես ուզում ասա։ Ես մեկ գնում եմ իրանց տուն, մենք խաղալիք ավտոյով խաղում ենք։ Իսկ հենց այդ նպատակով, թե ձեր երեխաները խաղում են, դուք էլ եք վերջում։ Չէ, երեխաները չեն խաղում, մենք ենք խաղում։ Հենց խաղալու նպատակով։ Չէ, չեմ ասում, մատ գամ ձեր տուն ավտոներով խաղանք։ Արի թալն, որ գնում ենք, ասում են ավտոները դեր մի քիչ խաղանք, ասենց խաղում ենք։ Ընկերներ եք, Վագետ։ Չէ։ Գազի մա։ Դու ավտոներով ես ոչ մոտիկացել։ Չէ, կա բան ունի էլի։ Մի օր դու ասես քշում էր Վահագին հանդիպեցի սեղանի վրա, չէ՞։ Բարևեցիք, ծանոթացաք, ասես իրար հետ գնացիք դեպի աթոռը։ Սայդ կա ծանոթությունների հատու խաղալիք ավտո քշողների համար, ասես ծանոթացան։ Տարիքը բանը նշում ես ներումա։ Չէ, ուղղակի լավ ավտո։ Ինքը կոլեկցիոն ավտոներ է, էլի։ Ինչ ավտոներ կա կոլեկցիա։ Ամեն ինչ ունի։ Ինչ ունես։ Դու ո՞վ ես։ Ես Բուգատին եմ վերցնում աճ։ Իս ձեն հանում եք խալուս։ Դե հանի ու մամուր։ Ռեկա Ֆերարին է գալիս։ Վագինը ուզում պատկերացնել է։ Չէ, ունի, ուղղակի ունի մեքենաներ ունի։ Ահա։ Բայց ուզում եք հավաքում է։ Բայց ի՞նչ եք դες բանանում, խեք անում եք։ Հիմա մարդ որ կոլեկցիա հավաքում, դու ի՞նչ գնում ես իրանց տուն։ Վագ ջան, նա։ Լինում ավ որ ասես արի խաղանք չթողեն։ Չէ, դե արդեն մեծ մարդ եք, ոչ կարող եք ծողել։ Մեծ մարդ եք։ Այո, ես։ Ո՞վ կարա մեզ ծողի, ինչու՞ մարդն եք։ Վահագ, դա քեզ հրավիրել ավտո խաղալու, թե դու ես տեսել չամուր եղել։ Չէ, ոչ թե հրավիրել, չէ։ Բարեկամ այս մարդը մեզ։ Բարեկամ, գնում եք իրան ստուն։ Բարեկամ, ի՞նչ բարեկամա։ Բարեկամա։ Ինչ։ Հերավոր, հերավոր։ Հերավոր։ Դվայրը ծախտրա։ Բայց ի՞նչ փայլես։ Դվայրը դի ուտղան, հորքուրի, մորքուրի։ Քերի։ Քերի։ Մեծ քերի։ Բարոսսյանին լսենք։ Ես մենակ իր մոտից եմ միս առնում։ Հա, ինչի՞ եք մենակ ու մոտից։ Իրա ունն ի՞նչ է։ Վահագ։ Ինչ եք Վահագի մոտից միս առնում մենակ։ Որովհետև որտեվ ծրիա։ Դա ընդհանրապես ես սիրում եմ, որ միսը, մի ժամանակի միսը ինչ-որ միս էր, էլի։ Այն վաղտ որ էլի երկիրը երկիր էր, բան այդ վաղտ։ Բան, ես բուրմունք ուներ, բան ասում էիք, վահ, ես ինչ, մամ, ես ինչ, բան ասում էր, լավ միսա, տավարի միս, բան հիմա, որ էպում ես ալկահոլի հոտագալի մսից։ Հետո ես հետաքրվեցի, ես շատ հետաքրում եմ, որովհետև ինձ համար կորուստ էր, որ այդ միսը չկա առաջվա։ Լուրջ եմ ասում։ Գերել են առաջվա։ Ուրեմն գնան, ասում փլուշ են տալիս տավարներին ուտեն։ Այդ փլուշը այդ որ արագ են քաշում է, վերջում որ մնում է, այդ է։ Հա։ Դա ված ուրեմն դեղ չի, չեն սրսկում, էլ այսինքն հիվանդ չի։ Վերջը շատ գնաց, շատ տեղեր, վերջը անհույս գնացի Սիլաչեի շուկան, անհույս։ Ես մտա գնացի նայեցի այս ամառոտ օրերը լրիվ իհարկե ոչ մի բան պիտի չառնվեր, որտեվ ես չգիտեի ինչ անեի։ Մեկը տեսնամ, թե ես փակտեղ նստած էր։ Օ։ Փակ ինչ որ այս
plasmasaiz pachet, băi, nestați el vagă, asta e apidunce, stai ce sunt. Șocin, șocin. Asta e vorba, asta e avelie, asta e uiutlini misă, va ce are el, hanghist. E venit să-ți se casă, asta e ce ange el ban, ciga, nu? Asta e ce sunt. Asta e, asta e, mi-ați le hot cașe, meri, uite, mi s-au rasat le vor hot tic. Este smasi probnic nerer, dar asta e ce sunt. Misă, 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 hot cașe, zi. E tot cofeit, ai cofeit, cașe, mi-o smasiți. Hot cașe, zi. Uzgați, vor, dar cine, în hot na vor, papa este de grimic, s-au rasat numele din bazar, vom să ne. Hai, pamidura este iarnes. Este iar chiar ce-i lăsum. Bați, asta e, papa, iar chiar ce-i ștefan. Misă, sens. Misă. Asta e apă, mi-a încamit să ieși cu kilotul. Tara, tu nu mi-ai cheltuit, am urahuțun. E urahuțun. Nici urahuțun. Tărif, tăneții, tăneții, palume, urahuțun. Am ești misă, vă unduțe zbere. Mis hamar titis, mi kilo, mi kilo, ce mi-a încamit să ieși cu. U aitenț, de ani ce tot ies arten varjveții, ban, ies puciuric mi-a atenț, ban, ansc bațeți, ban, ban, ibra, ia aprastă, vor mă numai încă, pactere. Vor mec, mec, bați, o tcaș, este zvârșat. Și ca jamana ca arten, ira motice, mis când Երևի այդիմ գախնապահությունից է, երևի մի 4 տարի, 4, բայց ասում եմ, որ չգիտեմ, ես չեմ կարում միշտ ճարեմ, ոչ մեկին չեմ ասում տեղը, ասում եմ, ես չգիտեմ, ես միշտ չկա, ոչ մեկին չեք ասում տեղը, որ ես տուղ գործերը չլավանա, չէ, մենակ ես, ես երբ ձեզ եք ասեմ, այսքան այս տղան 15 օրը 1 2 կիլո միսում ծառում, ոչ 4 տարի է բիզնեսը փաղում, հա Եթե այսքան տարի դուք եք մենակ Իրանից առնում, ասում են նույն կովին եք առնում դուք այս շուտ։ Կիլոն ինչ արժի։ Կիլոն ինքը էլի չի ասում, ես մոտավորապես։ Ճիշտ ասած, դու գուշակ ես տաս։ Ես գուշակում եմ էլի, ասեն որ ինքան են ծախում։ Ինչ անում եմ։ 3000 Կարծում ես ում պատմությունն է ճիշտ։ Կուզեմ Ռոբինը ճիշտ լինի, բայց ինձ թվում է Հարություն Մովսիսյանը, պարոն Մովսիսյանին ճիշտ։ Մսավաճառը Վահագը։ Ոցս համոզված եմ, որ Հարություն Մովսիսյանինը չի։ Բոմնը։ Երկուսից մեկինը, բայց որ հաստատ Այսինքն Ռոբը լուրջ կարող է գնում ամիսը 1-2 անգամ ավտոքշելու։ Պետք է լինի ինչա։ Ռոբինը չեմ զարմանա, ասենց ասեմ, այդ տիպի բաներ այստեղ բարձվում իր կյանքից։ Կասկածի լուրջ մհերի ու Ռոբի մեջ կասկածի։ Չէ, մհերը չէ հաստատ։ Մեր չէ, ուրեմն Ռոբի մեջ կասկած։ Սա Վահագին, ասենք, ավելի հավանական է մսավաճառ, քան ասես տենց Ռոբ-Ռոբ նայ, վան գավ բան տենց։ Այդպե հավատացեք ավելի հավանական է, որ Ռոբը տենց Ռոբը մի քիչ է, բայց Վահագն է։ Չգիտեմ։ Եթե Ռոբի հետ անկերություն անում, հա։ Մի խոսքով ես հավատում եմ, որ Ռոբն է, դուք ասեք։ Ես որ պարոն Մովսիսյանի ծանոթն եմ։ Ես էլ պարոն Մովսիսյանի ծանոթն եմ։ Էսի բայց որ կրվենք։ Կրվում ենք։ Էսի վերջն է լինում։ Հազգում եք ինձ ոչինչ, ես էլի եմ խաղալու։ Այ ես բերի պետ։ Բրավո։ Դուք կրվում եք գնաք, դրամը լավ մտածեք։ Ասկի կարող եմ նորից դիմասնակցի՞ մուսան։ Չէ, չէ, ուղղակի ես վարում եմ։ Մի խոսքով պարոն Մովսիսյան, պարոն Մովսիսյան։ Մենք կարծում ենք, որ ճիշտ պատմությունը Հարութ Մովսիսյանի պատմությունն է։ Լսենք հասկացելի յուրին։ Բարև ձեզ, ես Վագն եմ, 35 տարեկան, շատ եմ սիրում փափ հաճախել, բայց ես Ռոբի եղբայրն եմ եւ ես ունեմ մոտ Ես չվերջացեցի, ունեմ մոտ 4000 հատ մեքենա կոլեկցիոն եւ շատերը իսկական մեքենայի գնի, Ռոբը դժվար կարանա խաղա, ասենք մենակ նայում, հա։ Այդ գրածով չեն խաղում։ Իանում են, էլի։ Ես մի քիչ կարող եմ տենց մոմենտները լինի։ Համել ողջունում եմ իմ անձնական օպերատոր Լամային։ Վերջ ճանապարհենք մեր կասկածելի հյուրին։ Ես ես անգամ խաղանք։ 6-ով 3 հաշվով պարտվում է մեր թիմը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։